120-ամյակին նվիրված համերգին։ Բայց մի տեղից ինչ-որ սառը Բայց դու բան չես ասում։ Ընթացքում կհնչեն ժողովրդական երգերի մշակումներ։ Համերգը կղեկավարի երգչախմբի գեղարվեստական ղեկավար և խմբավար Քրիստինա Ոսկանյանը։ Բեմում է Երևանի պետական կամերային երգչախումբը։ Համերգը կսկսենք կոմիտասյան խմբերգերով։ Սևա Չոբանի շունը, Շաղկր շուխտր։ Բեմ հրավիրենք Քրիստինա Ոսկանյանին։ Աղբիկ ջան, հələ նայեք մեր գետնանցումներն ինչ սիրում։ Հա։ Հավեսով։ Երեխեք, Վայքիկին հայկական ինքը։ Ոչ, թուրքական։ Թուրքական։ Լավը չէր։ Մաչ։ Անենց մարկաներ են կարդում ստե շորերի։ Only Vera Moda։ Ան, գիտես սրանք ինչ լավ բաներ է։ Հա, Փաստորեն իմացանք, որ ստեղ էլ կա տես մարկաներ, որտեվ ես այդտեղից օգտվում եմ, հարգ։ Մենք վերջացրեցինք ու հիմա քայլելով գնում ենք ուր։ Ուտելու։ Երեխեք ջան։ Չէ։ Չէ, մնային ներսում, մենք մնայինք դրսում, մտենց ոնց կլինի։ Հիմա մենք էլ ենք մտնում ներս արդեն։ Այնպես որ, էս տաքություն է տալի։ Հա։ Նայ, կարանք դաժե երեխեքին էլ բերենք։ Այո, կարա է։ Գեղեցիկ դիզայնով։ Գեղեցիկ դեկոր կնգա հետ։ Շնորհակալություն։ Այստեղ գալիս է մեր տալիկը ու մեր հաջորդ դեկոր կինը՝ գեղեցկուհի Մարգարիտան, եղջի ուտեմ քեզի։ Էդ ինձ քիչ ասիր, ուտեմ քեզի։ Ուտեմ քեզի, ախի։ Քեզ ամեն օր ասում Հա, եմ, մի անգամ ու ասեմ, ինձանով էլ վերջացնում եք, երեխեք ջան։ Երբ որ չարժ բան սիրում եք, հա, ես կհարցնեմ։ Շնորհակալություն։ Հələ մի րոպե, Մարգի։ Մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Մի հատ։ Անուր քոնը հատապտուղներով, հա։ Քոնը շատ սիրուն է, բայց Նա սիրուն է, չէ՞, երեխեք, մի այլ կարգի։ Այ թիթիզ։ Այդ ուտելու է։ Ուտես կյան։ Կարոջ, փող ենք տվել, ուտես։ Ուտում ենք անում, ու խմում ենք։ Վсё, գնացինք։ Ասուր, Մեր կենացը։ Մեր կենաց։ Մեր կենաց, երեխեք ջան։ Ինչքան իրար տենանք, այսենց իրար հետ։ Վсё, ուրախ։ Ճիշտ անապակասում։ Պարոնների տեսականի նայեք։ Դե մերը ուրիշ է, էլի, հասո։ Մենք որ երեխեք ջան, մենք չեք, բայց ես կողմերեցի։ Հիմա սպասենք, ասում եմ, մերը ուրիշ է, մարգը շլը մակարոնները նայ ու ուտվածքները մեր։ Տես, տես։ Մենք դուրս եկանք, երեխեք ջան, ու ճանապարհ ենք ընկնում դեպի Էրեբունի մասիվ։ Սպասում։ Շկայելում եմ վերջիս օրը Երևանում, նենց որ գնում ենք տուն, երեխեք ջան։ Լույս աշխարհի ամենահամով հերթով իմ հետևորդների։ Այսօր մեր վերջի օրն է, երեխեք ջան, Հայաստանում։ Այսօր գիշեր մենք թռնում ենք Իսպանիա։ Այդ ենք գնում մեր տուն։ Հիմա գնում ենք մի հատ վարսավիրանոց, վերջի օրը պետք է մազերս ներկեմ նորից, ներկեմ մազերս, ֆենեմ, հետ գամ։ Մարդս մեկ է տեսար, մենք նորից հյուրեր ունեցանք, հաջող պիտի անեն մեզ ու պատրաստվենք արդեն, որ գիշերը մեկնենք Իսպանիա, ակնկալիքով, որ մի ամսից հետ ենք գալու, ամիս ու կեսից նորից հետ ենք գալու։ Հենց որ երեխեք ջան, ցույց կտամ, որ վարսավիրանոցն եմ գնում, ինչ եմ անում։ Վարսավիրանոցը գտնվում է Էրեբունի մասիվում ու թե անձնակազմը, թե վարսավիրանոցը շատ լավն են, որովհետև արդեն երրորդ անգամ եմ օգտվում իրենց ծառայություններից։ Հենց որ աղջիկներն են շատ բարեհամբույր, շատ լավը, իրը մասնագետ իրանց գործի մեջ։ Հենց որ հիմա ցույց կտամ, թե ուր եմ գնում ու ինչ ենք անելու մազերիս հետ։ Կհանդիպենք վարսավիրանոցում։ Հենց որ ասում էի, որտեղ եմ գնում, այ այստեղ վարսավիրանոցն է։ Ու հիմա պիտի մտնենք մեր Անուլի մոտ։ Այնպես որ, երեխեք ջան, հիմա կտեսնենք առաջ ու հետո, տեսեք ինչ սիրուն է ստացվելու մազերս, որովհետև արդեն փորձ ունենք, արդեն գիտենք, թե մեր Անին ոնց է աշխատում։ Նենց որ առաջ ու հետո։ Դե մի հատ իմ մազերի գույնը նայեք։ Դե մի հատ նայեք ինչ հավեսի գույն ստացանք։ Նենց որ ապրի Անիս։ Ան ջան, մերսի։ Всё։ Ասա որ սիրուն Անուլ։ Ընտիր։ Եկանք ուրիշ տեղ կտանեմ, որտեղ որակ կա, ես քեզ այդտեղ եմ ուղղորդում։ Բա ապրես դու, բայց սկզբից էլ կարա իր այդ որակով տեղ ուղղորդի։ Դե արդեն ուշ է։ Նենց որ երեխեք ջան, հիմա գնում ենք տուն։ Գնում ենք տուն, որովհետև մեր հյուրերը զանգահարել են, մեզ ժամ են ասել, որ այդ ժամին իրանք լինելու են մեր տանը։ Հետ արի սենց գնանք, ոնց տենում եմ, ան։ Հա, հենց որ Լիլ ջան, մորքույս աղջկան եմ էլի ասում, նայի ձեր Էրեբունի Վասիլի փողոցները գեղեցկացնում են, մուտքերը, աստիճաններ են պատրաստում, բոլոր մուտքը ունի իր աստիճանները, որ բարձրանաք ու միանգամից մտնեք ձեր շքախումբը։ Մուտքը։ Շքախումբը։ Խումբը, սա խումբը անում սենց։ Տեսի քուրենց պատիեզդը ո՞րն էր։ Տես չեմ հիշում։ Ներող կարճան, բայց պատիեզդը չեմ հիշում ձեր։ Հենց որ նկարս որ կտեսնես։ Կոմենտարիայում։ Հա, կար, մեկը գիտեմ նայում ես, որ կնայես, կգրես ձեր պատիեզդը ո՞րն էր։ Այդպես երեխեք ջան։ Ես որ չեմ աշխատում, ինքը Ան այդքանը ձևավորեն հաշվի։ 4 դե 4 դե 8 հոգի մարդ են նստելու։ Իսկ հիմա կտեղավորեմ։ Երևի։ Ինչ ես ասում, ափսոս։ Ասեմ, ափսոս մենք այսօր ենք թռնում։ Թե չէ կգնայինք սաղով մեր ուրախ ավտոբուսով, կգնայինք մեր հարսի ծնունդը կշնորհավորեինք։ Ում։ Հասոյի։ Պրինցիպի կարակ անգեթ կտե։ Հասոյ ծնունդը շնորհավորենք ու եթանք։ Այսինքն բան ասածը այսօր գիշեր, հա։ Այսօր գիշեր 12 Մենք զանգ ենք շնորհավորենք։ Զանգ շնորհավորելը հա էլ կա։ Հա։ Ինչ անենք, եթանք կդում, եթանք աերոպորտ։ Գանք 12-ին իրանց ռանդևից շնորհավորենք, շուտ գանք ստե ու գնանք։ Մեկը Չէ, չէ։ Չէ, Երկու հա, դուրս են գալի։ Հա, բա։ Մեկ ասեցին, եթե երկուսին պիտի աերոպորտ անենք, մեկ ասեց, դες պիտի դուրս գաք։ Հա, բայց 12-ին որ արդեն իրանց դռան մտնենք, մի 10 րոպե արագ շնորհավորենք դուրս գանք։ Հա։ 10 րոպե չէ, կես ժամ։ Հա, դու տենց։ Հա, մեմեսն էլ խաբար առնենք, հա։ Մագային հիմիկ վարից է տրամադրեք, որ արթուն մնա։ Հա։ Ռեկը։ Ասամ դե լավաշ։ Ինչ ես ուզում տղես։ Բան օ լավ։ Դե նորից օրս ողջունենք, Արթուր ջան, Սերգո ջան, Կիզո ջան։ Ապրեք, նորանաք էլ եմ ասում, ժամանակ գտաք, հնարավորություն ստեղծեցիք, եկաք, համ դուք ձեր ոնց ասում քաղցրությունն առաք, ձեր կարոտն առաք, համ մենք մեր կարոտն առաք։ Աստված ձեզ բոլորին հաջողություն տա։ Այ, Ծովիկ, Այ, բարի ճանապարհ ենք խնդրում։ Նոր նոր ձեզ բարի թռիչք, բարի բարև, բարի Ամեցի ցորիկը։ Բարով խրով ավել ձեր օջախին։ Նստի այնտեղ։ Արի, արի, տենց բարի Այ, բարի ճանապարհ չեն ասում, նստի։ Նստի Ծովի տատի։ Չես խմելու Ծովի տատի։ Նորա խմել։ Անցի այնտեղ նստի, Հələ նոր ենք նստել։ Աննա ջան, քեզ, երեխեք ջան, ձեզ, համբերություն մեզ, որ բաժանման պահը մի քիչ համ դժվար է, այն որ կատակ ասած մենք էս գալիս ենք ուրախանում ենք, էդ հարց չենք ուրախանում, մենք էդ հարց պրոստը ասենք ափսոս, որ ժամանակը ասենք Արցախ օգտագործենք։ Ու Աստված էլ եմ ասում, հանձնես քեզ Սերուժ ջան, մեր բոլոր կարիքներին Աստված առողջություն տա, հնարավորություն տա, որ գան ի տես դռնեն իրանց հարազատներին, իրանց ծնողներին, իրանց բոլոր աղբյուրներին։ Մեզ բոլորիս էլ Այո, համբերություն, անպայման։ ոչ միայն մեզ, նաև ձեզ։ Դուք էլ կարծում եմ այդ տարում, էլի ոնց ասում, վաղը տունը հասնելով, բարով խերով, գնացեք ասեք, էլ մեկ երեք, որ երեք մեկ ծնողներին մոտ ենք։ Ահա բա։ Ողջունենք երեխեք ջան։ Բոլորիս էլ համբերություն։ Դե ջան, ողջույն, լավ ելեք, քիչ լավ ելեք։ Ձեզ լիքը հաջողություն ձեր երեխաներով։ Ինչ ասեմ, ահա ելեք ամենակարևորը։ Այնքան ուժեղ ելեք, որ երբ ուզենաք, ձեր կյանքում կարողանաք անել, չգիտեմ, որոշի բանից։ Այդ է ամենակարևորը։ Այ, այնքան ուժեղ Լինենք, ելեք։ որ ով երբ ուզենա, ինչ ցանկություն ուզենա, Այո, դա շատ կարևոր բան է։ Դուք գաք, մենք էլ Աստված ձեր հետ։ բոլորիս հետ ասում։ Ամեն, ամեն։ Անուշ։ Անուշն է։ Ես խմել եմ, իրանք են հաղթել։ Բայց կողմից դեմից բանը։ Հստության նայել։ Ձեզ լիքը լիքը առողջություն, հաջողություն, ներող որ չկարեցանք հայի կյանք ջան։ Մյուս տարի հաստատ, հաստատ կհանդիպենք։ Հələ ոչ է։ Սպաս հետա գորիկի եմ դելում բերե, որ մեշերի չասնել, պարզել իրանցն եմ սպասում։ Հա։ Դե մի հատ դուռը կբացես։ Հա, շատ մի զզվի, որտեղ մենք ուղիղ եթերում ենք։ Համբերեք, վայ։ Էսի Արմենը դու բացի կամ մեմը։ Շնայք չթափեք երեխեք։ Իսկ ոչ ու բացի։ Չէ, չէ։ Լավ մուզիկա դրեք։ Աղջիկ քնացել են երեխեքը։ Happy birthday to you. Happy birthday, dear Armen. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday. Happy birthday to you. Happy birthday. Happy birthday to Լավ է, քնած չէի կա, չէ։ Դիեդիկ ապ է։ Դե վեկալեք։ Ապրես քեր ջան։ Աղջիկ, հայ կռուշկա, վեր։ Ան, ան։ Ապրես։ Ջան, էդի մի արա, ցավը տանեմ, չենք հասցնի։ Լուրջ եմ ասում։ Չէ, չէ, չէ։ Հասո, հասո, նոր էինք վարկել, մի 11 անց։ Ապրես քեր ջան։ Առանց ինձի չանեք էս բարերարությունը։ Ճիշտ ասաց արդեն։ Ապրես քեր ջան, բաչում եմ։ Զորավոր քուր ջան։ Շնորհավոր կյանքը։ Այսօր իրա ծնունդ։ Հաջողություն։ Ինչ նպատակ ունես, տա Աստված։ Գալիք տարվա մեջ լրիվ Ոչ, իրականանա, մեր կողքից անպակաս, որ քո գլխավորությամբ։ Ու ինչքան տենանք իրար, Հաճ ջան, այսեն ծառիկներով իրար տենանք։ Եթե չտենանք էլ լսենք էլ լավը լսենք։ Շնորհավոր կյանքը, ինչ նպատակներն ես, թող կատարվեն։ Կյանքս քո մարդկային որակները ոնց կա պահես։ Ես քեզ շատ եմ սիրում։ Ասես բանացիկի թողեք առաջ, որ առաջ ուդարի։ Ասի ես պատրաստ եմ գնացինք հանուն հասուլի, մենք ամեն ինչի պատրաստ ենք, չէ՞ կյանքս։ Ես որ դու Այո, այո, այո։ Ես մտածում եի, ասում էի, կողը այս գժերը ելն են գա։ Մեկ էլ դե որ արդեն տենց ձետը 12 հոտ է պարկեցի, ասի դե լավ, հո չեն գա, հիմա խառն են հա, իրանք իրանք գործերով, բանով, հա։ Չէ, ախմախը չէ։ Հետո ես Հումոր, հումոր։ որ ստենք մի հատ հարազատ մարդ կա, որ կարող է զանգի, ասի աղջիկ գալու ենք, չքնեք։ Չէ, մենք իրան ուշ ենք ասել, համել ասենք շուխուրչան ես։ Ես ճիշտ ասած ուզում էի գրենք ես։ Է, մենք Հա, բայց պիտի գրեի մի հատ, էլի որ գրեի, ես երեխեքին գցեի սենյակ, չմոռանք։ Բայց դե Որ ինչ էր իմ սենյակ, իմ զարուհի։ Չէ, որ մենք Էլ չէր լինի, էդի տես չէր լինի, ինգ էլ Հա, չէր։ էդի չէր ավարտել։ Տեսուկի պես Կյանք, մենք ամեն անգամ եկել ենք, դուք ամեն անգամ լավ հյուրասիրել եք զալում ու ամեն ինչով, այսօր սենց Հա, բայց չէր էլի սուրպրիզ, որ ասեինք հորքուրին հասու Այս ֆորմատն էլ է շատ հետաքրքիր, ասեմ իմանաք։ Շատ լավ է, շատ Գնացինք։ Հաջող արեք Եվրոպացիներից և ամենից գնացեք։ սպասելի է, անենց որ սրանց Հաջող արեք և դուրս եկեք։ Ես կգնամ դռան մոտ։ Ապրեք, շնորհակալ ենք, հասու սպասել կյանքս։ Մի հատ ես ջուր խմեմ, մեկ այլ Խմի, վերջի վատությունն է, արա նոր Ջրի վատություն չի ասում, ջուր խմեք, նոր դուրս եկեք, որ կողը չցամաքի։ Հա, բա, ո՞ր ջան։ Դե որ կնիկ։ Շատ են իմ հասկանում։ Դե մի հատ Դե որ կնիկ, չէ, Քեզ վաղը լավ որ ցավը տանեմ, Ապրեք, ձեզ բարի ճանապարհ։ ամենալավն ու բարին։ Գնացինք։ Հո, կարի քեզ էլ պաչեմ հլնեմ, ազիզ։ Էլանք, հոր ջան։ Դե ես մեկ էլ եւ գաս։ Միասին։ Դե գալու է։ Ասում եմ, դու էլ ես գալու ես։ Հա, բա, առանձին այցելեմ։ Ասես Մուրադ, Արուսեն։ Գնացինք, քաղցր ես։ Լավ մնա, մինչև Բարի գամ ցավը տանեմ։ ճանապարհ։ Ապրես, հոր ջան։ Ապրես, ցավը տանեմ։ Ասեմ, ասա, թող շուտ դուրս գան, պրոբկի մեջ չլինեն, դու ասա, ստեղ են։ Պրոբկի մեջ ընկել էինք արդեն, հոր ջան։ Մասիվում բան է, պրոբկա է։ Պրոբկա է։ Հաջող եք եկել։ Չէ, Չէ։ Գազանանցով։ Բա ո՞նց։ Մինչև Գազանանոց պրոբկա է, ինչ-որ Հեսա ավելի է։ պրոբկա է։ Գնացինք։ Ախպեր, ձեզ բարի ճանապարհ։ Այ, շնորհակալություն, Կապով ախպեր։ կնենք, տենակ ոնց է Ապրեմ, հասնենք տեղ կզանգենք։ Էս բան դիմավորելը շատ կայքոտ բան է, բայց ճամփու դրել են սրտովս չի։ Ինչքան քիչ մարդ ալլա, այնքան կայֆ ալլա։ Նայ, կապը ես պատրաստ եմ։ Այնքան քիչ ես տխուր եթում, էլի։ Հա, իրանք էլ սպիտակ։ Հա։ Դե կգրենք։ Անպայման, անպայման։ Չէ։ Հա, ջան, Հունաստան, Հունաստան։ Հա, հասանք Հունաստան, արդեն մեր քարտերն ա դրվելու, նենց որ այնտեղ արդեն, հա։ Մինչև առավոտ կապով կրնենք, ունենք ուր ասենք։ Հա։ Դե հելանք։ Գնացինք, մամ ջան, հաջող։ Ապրես, ցավը տամ, լավ մնացեք։ Մինչև հանդիպենք, շնորհակալություններ։ Գնացինք, եթանք վերջերը եկալ ենք, եթանք աերոպորտ։ Մը դեմքը դզի արա։ Գեշուկս, հաջորդ անգամ որ գաս, խելոք կգնաս, եղավ։ Դե մատ պապին գրգի պաչի։ Կգաս, որ հասկանաս պապին ինչ ասում։ Դե մատ գրգի պաչի պապին, արա։ Լավ, բնական լավ տելեխի պիրակ։ Լավ նայեք, մինչև Լավ մենք։ Ես լավ եմ նայում, արու կարող եմ խմում, ես ունեմ պիվա, ես կարող եմ ունեմ կարող։ Բոլորին բարևներ։ Հատկապես Հատում է տատի պապին հաջողաներ։ Ամաչում է, ինչ անում չեմ ասում։ Ճիշտ է, դու իմ մեջ լեզու չես գտնում, բայց ես քեզ շատ եմ։ Կպաչեմ, քուրիկներին կպաչես, կբարևես։ Լավ կյանք ես գալի։ Բոլորի ակնոցները Չէ, չի փախել։ Չի վերջի։ Գնացինք։ Պապա։ Ինչ է։ Կգանք, մի ամսից կգանք։ Պապա, ես չեմ գալի այլևս։ Վայ։ Լավ, մնաց։ Ձեռներս զբաղված է, չեմ կարող գրկեմ, գնացեք, ապրեք, զորանաք, ծլեք, ծաղկեք, բարգավաճեք, գնացինք։ Ես մի հատ վարիանտ կա։ Բարի լույս։ Բարի լույս չի, գիշեր կա։ Հա, հենց հոգնած ենք, երեխեք ջան, էլ չենք հոգնում։ Բարի լույս ա, բարի գիշեր ա։ Ուզում ես հասնես տուն, նայեք, Նորոն Նայ, տենանք չամադաները ինչ ենք անում, հետո տենանք ոնց ենք հասնում, ախպերս գնացինք։ Αεροπόρτο։ Սեպտեմբերի 18-ին ա հասնում, երևի 15-16։ Այ, վնաս չունի, հանգիստ փոշմանեք։ Տես ինչ եմ անում։ Լավ, պաչի գլխարատ մի արա։ Չէ, արդեն ռեսևն արել են։ Հələ ժամանակը չի։ Հա։ Երբ ես գանում եք։ Վայ, Երուսաղեմարա։ Հելանք, լավ, ժողովուրդ ջան։ Պաշ պրոստը մեր Վովը չի նկարել։ Չի նկարել։ Չէ։ Կյանքում։ Դե լավ նայե։ Հելանք, լավ։ Ինչը որ նկարվել է, նկարվել է, ինչը չի նկարվել, խո 100 անգամ հաջող չենք անելու։ Հենց իջնեք գրում ենք։ Հա, գրուպային կգրենք, որ սաղ իմանան։ Հենց հասնեք այնտեղ էլի կգրեք, լավ։ Մոտավորապես երբ եք հասնելու։ 6:20, Հաջող։ Դու սուս։ Դու։ Քե լավ։ Հաջող արա գնացինք։ Դե ինչ երեխեք ջան, մենք արդեն անցանք մեր ստուգումները, արդեն գնում ենք մեր, գտնենք մեր գեյթը, թե որտեղից ենք թռնելու, որ գնանք։